Արցախը Հայաստանին միացնելու համար եւ նաեւ քաղաքական առումով ճիշտ ինքնորոշումը, ինքնարտահայտումը արտահայտելու համար նաեւ Արցախի ինքնորոշման գաղափարը առաջ տանելու համար։ Դե ֆակտո Արցախը եղել է ինքնորոշված, եղել է հայկական, Հայաստանի Հանրապետության հետ միասին ինքը իր անվտանգ կայուն զարգացումը կարողացել է ապահովել եւ այս առումով այսօր մայիսի 8-ն է, հիշենք եւս մեկ այսօր մայիսի 9-ն է ներողություն, եւս մեկ իրողություն հիշենք, որ մայիսի 9-ին 2018 թվականի նույն Նիկոլ Փաշինյանը Արցախում ելույթ ունեցավ եւ ասաց Արցախը Հայաստան է եւ վերջ եւ ասաց հետեւյալը. սիրելի արցախցիներ, Թավշյա հեղափոխությունը ոչ միայն չի սպառնում Արցախի ինքնորոշմանը, այլ նաեւ հեռանկարներ է բացում Արցախի ճակատագիրը հայկական որոշելու, Արցախի ինքնորոշումը դե յուրե իրականացնելու համար։ Այնուհետև նա ոչինչ չարեց կամ նաև իր գործողություններով նպաստեց, որպեսզի Ադրբեջանը հարձակվի Արցախի վրա, պատերազմի ընթացքում ոչինչ չարեց Արցախը պաշտպանելու եւ Հայաստանի Հանրապետության սահմանները պաշտպանելու։ 2022 թվականին Պրագայում ինքը ճանաչեց Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ներառյալ Արցախը եւ այնուհետեւ միջև հիմա էլ ասում են, այո, մենք ճանաչում ենք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ներառյալ Արցախը, իսկ 2023 թվականին նա նաեւ ասաց հետեւյալը, երբ որ Ադրբեջանը հարձակվել էր Արցախի վրա, այսպես ճակերտներով ասած հակահաբեկչական հանցագործ գործունեություններ իրականացնում, ինքը նաեւ ասաց, որ Արցախի խաղաղ բնակչությանը ոչ մի վտանգ չի սպառնում։ Դրանով իսկ ինքը կանաչ ճանապարհ բացեց ադրբեջանցիների գործողությունների համար, դրանով նաև ինքը ասաց, որ ոչինչ թող հարձակվեն իր ենթակայության տակ գտնվող Արցախի պաշտպանության բանակի վրա, քանի որ, ասենք, խաղաղ բնակչությանը ոչ մի վտանգ չի սպառնում։ Այն պարագայում, երբ որ բանակը իրեն էր ենթարկում եւ ինքն էր պարտավոր այն հերոսական մարտիկներին, զինծառայողներին, ովքեր 2023 թվականի ուղղակի հերոսաբար պաշտպանում էին այն փոքր մասը, որ մնացել էր Արցախից եւ 200-ից ավելի մարդիկ զոհվեցին եւ այս պարագայում ինքը այդպիսի արտահայտություններ է անում։ Սա ոչ միայն ստախոսության, ոչ միայն ապիկարության, այլ նաեւ անբարոյականության արտահայտություն է իր կողմից։ Պարոն Օհանյան, պետական մակարդակով, պետական ղեկավարի մակարդակով հաղթանակի արժեզրկումը ինչ նպատակ է հետապնդում իշխանության կողմից։ Դե տեսեք, ինքը այսօր խոսում է խաղաղություն եւ պատերազմի մասին, խոսում է նրա մասին, որ իշխանության են գալու եռագլուխ, այսպես պատերազմի կուսակցությունը, այն պարագայում, երբ որ ինքն է պատերազմ բերել եւ այսօր ինքն է հանդիսանում եռագլուխ պատերազմի կուսակցության անդամ, ուրեմն Էրդողանի եւ Ալիևի հետ միասին։ Նրանք այսօր իրենց արժեվ նպատակ են դարձրել, որպեսզի նսեմացնեն մեր ինքնությունը, նսեմացնեն մեր բոլոր հաղթանակները, նսեմացնեն մեր հերոսներին, ովքեր մեր ամբողջ պատմության ընթացքում հերոսաբար մարտնչել են մեր ինքնության համար։ Տեսեք, մենք այսօր մեր պատմության ընթացքում հերոսական ճակատամարտեր ենք նշում, օրինակ նշում ենք Ավարայրի ճակատամարտ, Սարդարապատի ճակատամարտում տարած հաղթանակները, այսօր նաև տխուր պայմաններում նշում ենք Շուշիի ճակատամարտում տարած հաղթանակը 1992 թվականին, այսինքն մեր պատմությունը հիմք է նրա համար, որպեսզի մենք արժևորենք այն կարևոր պահերը, դրականը եւ դրա վրա հենվելով կերտենք նաեւ ապագան։ Նրանք նսեմացնում են մեր պատմության բոլոր հերոսական դրվագները, նրանք նսեմացնում են նաեւ մեր ինքնությունը, այսօր Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ հայ ժողովուրդը ծնկի իջած վիճակում է եւ ինքը այս պայմաններում դերևս հանդգնում է
եւ բարոյական իրավունք է իրեն վերապահում, որպեսզի մոլորեցնի մեր ժողովրդին եւ ասի, որ այն ամենը, ինչ եղել է մեր նորօրյա պատմության ընթացքում, Արցախյան ազատամարտը, Արցախյան պայքարը, Արցախի ինքնորոշման գաղափարը, այն ճակատամարտերը, որտեղ մենք հաղթանակներ ենք տարել, այն մարտական գործողություններում, որտեղ նույնիսկ մենք նահանջ կամ պարտություն ենք ունեցել, բայց հետագայում նաև վերարժևորել ենք, վերագնահատել ենք եւ նաև մեզ խփել են, մենք ոտքի ենք կանգնել։ Այս ամենի պարագայում Նիկոլ Փաշինյանը այսօր նաև ոչ միայն պարտության, ոչ միայն պատերազմի, այլ հայ ժողովրդի նսեմացման խորհրդանիշներից մեկն է հանդիսանում։ Հոնոյանյան, Արցախ այդ ամենը չի գրքի ի վերջո քաղաքացիներին հունիսի 7-ին չտալ իրենց ձայնը Նիկոլ Փաշինյանը։ Ես կարծում եմ, որ այսօր պահն է, որ հայ ժողովուրդը գիտակցի, չնայած մեծամասնությունը արդեն գիտակցում է, որ այս իշխանությունների ապիկար եւ նաեւ Արցախի մասին շատ խոսեցինք, Արցախի նկատմամբ դավաճանական կեցվածքի շնորհիվ մենք այսօր գնում ենք այսպես ողբերգական ճանապարհով, այդ ողբերգական ճանապարհը պետք է այսպես արգելափակվի այս նսեմացման եւ զրոյին տանելու ընթացքը պետք է կանգնեցվի եւ ժողովուրդը պետք է մերժի, չգիտեմ ինչ գիտակցություն մարդ պետք է ունենա, երբ որ տեսնում է, որ երկրի ղեկավարը այսպես միկրոֆոնը ձեռքը առած եւ ամբողջությամբ խափում է, ստախոսությամբ է զբաղվում, կանգնել նրա առջև, նրան լսել, նրան ծափահարել։ Ես կարծում եմ, որ հոկտեմբերի 7-ին հայ ժողովուրդը պետք է ոտքի կանգնի մի ամուր կերպով հունիսի 7-ին պետք է ոտքի կանգնի եւ թույլ չտա Նիկոլ Փաշինյանի եւ նրա խմբակի վերարտադրությունը։ Պարոն Օհանյան նաև խոսում էր հաղթանակից, ազատագրումից Արցախի, ասում է, որ այդ ազատագրած տարածքները իրականում եղել են 4-5 գեներալի տարածքներ, որտեղ ցորենն աճեցրել եւ թալանել են, հա։ Ինչպես կարծրատիպ եք այս հայտարարությանը։ Գիտեք, ինքը այդ դեպքում թողասի ովքեր են այդ գեներալները, կարծում եմ, որ Արցախի ինքնորոշման եւ նաեւ կայուն զարգացման ճանապարհին լուրջ ուշադրություն է դարձվել եւ տնտեսությանը եւ Արցախի գյուղատնտեսության զարգացմանը եւ եթե խոսքը գնում է հենց ցորենի եւ հատիկի մասին, բավականին մեծ մաս է Արցախի տարածքներից հացահատիկը եւ ցորենը կազմել մեր Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսության համար, հայ ժողովրդի համար, ինքը խոսում է նաև խոսեց նաև իր անբարոյական այն խոսքը արտահայտեց, որ գեներալներ փախել են։ Ես մի քանի անգամ արտահայտվել եւ այսօր էլ ուզում եմ ասել հետեւյալը, որ այս օրերին Նիկոլ Փաշինյանը անձամբ փորձում է պատերազմի պարտության մեղքը միայն գցել բանակի վրա, միայն գցել զինվորականների վրա, միայն գցել գեներալների վրա։ Այնինչ Արցախի, մանավանդ Արցախի պաշտպանության բանակը 283 կիլոմետրից մեկ ամիս մինչև հոկտեմբերի 27-ը, սեպտեմբերի 27-ից մինչև հոկտեմբերի 27-ը 2020 թվականի պահել է 265 կիլոմետրը, այդ մոտավորապես 20 կիլոմետրանոց հատվածում է հակառակորդին հնարավորություն ընձեռնվել, որպեսզի ինքը ճեղքի պաշտպանությունը եւ զարգացնի հետագայում հարձակողական գործողությունները եւ այն հատվածով է ինքը զարգացրել, շրջանցել Արցախի պաշտպանության բանակը հասել Շուշի եւ այնուհետեւ Արաքսի հովտով զարգացնել իր զարգացումը եւ հասնել մինչեւ Գորիս, Կապան եւ Մեղրի, որի պատասխանատվությունը Հայաստանի Հանրապետության իշխանությունների վրա է եւ այստեղ չպետք է մեղքը բարթել բանակի վրա, մեղքը բարթել, ասենք գլխավոր շտաբի վրա, մեղքը բարթել զինվորականների վրա, որովհետեւ
առանցքային դերակատարություն է ունեցել ռազմաքաղաքական իրավիճակի գնահատումը եւ դրանից որոշումների ընդունումը եւ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ չի ստացվել մոբիլիզացնել ազգամբողջությամբ ինքը չի կատարել իր անմիջական պարտականությունները մոբիլիզացիան եւ համալրել բանակը իդեպ այս պահին ես հիշեցնեմ հետեւյալը կարծեմ մի քանի անգամ դրա մասին խոսել եմ ես Արայիկ Հարությունյանի Արցախի նախագահի համար կազմել էի 38 կետանոց պլան հիմնականում վերաբերվող մարտական գործողություններին պատերազմական ժամանակահատվածին այն կարևոր գործողությունները որ պետք է անի պետությունը եւ այդ կետերից մեկը ես ուղղակի մի քանի անգամ տարբեր գրիչներով ընդգծել եմ եւ վերջին անգամ դա ընդգծել եմ այսպես շրջանակներով Նիկոլ Փաշինյանի ներկայությամբ եւ իրեն ասեմ դա վերաբերվում էր մոբիլիզացիային եւ այն ժամանակ ասել եմ պարոն վարչապետ սա ձեր հացն է ոչ թե հարցը այլ հացը դու սրա համար ես հաց ուտում եւ այս մոբիլիզացիան պետք է անես բանակի համալրումը իրականացնես բանակին թիկունք կանգնես որպեսզի հակառակորդը չկարողանա իր զարգացումը ապահովել այնինչ ինքը ոչ մի բան չի իրականացրել դեռ ավելին օրինականության հաստատման կարգ ու կանոնի պահպանման ուղղությամբ մարտական գործողությունների թատերաբեմում կարգ ու կանոն հաստատելու եւ թույլ չտալու որպեսզի գործողությունների այդպես վայրերից հատվածներից փախուստ լինի իրապահ մարմինների հետ միասին ոչինչ չեն արել այդ փախուստը կանգնեցնելու հիմա մեծ հիմա խոսում է եւ ամբողջը գցում է գեներալների վրա ինքն է երկիրը ղեկավարել ինքն է եղել կառավարության ղեկավարը պաշտպանության բանակը իրեն է ենթարկվել եւ եթե ինքը բարոյականություն ունի խոսում է ինչ որ գեներալների մասին թող անուն տա այդ ամբողջ նահանջի ընթացքում իր ղեկավարությամբ է եղել որ ինքը խրախուսել է Հայաստանի Հանրապետության այն ժամանակվա տվյալ ժամանակվա նախագահի հետ միասին իրենք կոչումներ են տվել իրենք հերոսների կոչումներ են տվել ասենք իրենց անգրագետ պահվածքով, որովհետև կոչում տալը, խրախուսելը առաջին հերթին նշանակում է վերլուծել տվյալ անձնավորությունը ինչ պարտավորվածություն ունի, ինչ պարտականություններ ունի եւ դրա համար ինքը պետք է ներկայացվի խրախուսման կամ տուժի։ Ոչ մի խիստ միջոցառում ինքը չի ձեռնարկել, հիմա ասում է գեներալները փախել են։ Առաջին փախչողը ինքն է։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։